Yeterim CBC FM-in orijinali toargomna xosapovmo da nigar jamalı. Խանքենդի Լաչին ճանապարհին հերթական անգամ պայմաններ են ստեղծվել Կարմիր խաչի միջազգային կոմիտեին պատկանող 5 մեքենաների ազատ տղաշարժի համար։ Սորարները չեն խանգարում արտասիրական նպատակներով օգտագործող մեքենաների տղաշարժին։ Ապակառուցողական գործողություններն ու հայտարարությունները չեն նպաստում տարածաշրջանում խաղաղության վերականգնմանը եւ առաջին ներդնողված են Հայաստանի դեմ։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջազադեն, մեկնաբանելով Արմենպրես լրատվական գործակալության թված հարցազրույցում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի արտահայտած կարծիքը։ Ի պատասխան Լաչինի ճանապարհի շուրջ ստեղծված իրավիճակի հետ կապված մի շարք անհիմն պնդումների եւս մեկ անգամ հիշեցնում ենք, որ Երակոմ հայտարարության 6-րդ կետի համաձայն Ադրբեջանի Հանրապետությունը երաշխավորում է Լաչինի միջանցքով երկու ուղղություններով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և Բեռնարի տղաշարժի անվտանգությունը։ Անվտանգության երաշխիքը ներառում է նաև Լաչինի ճանապարհի չարաշահումների կանխումը։ Հայաստանը Լաչինի ճանապարհի չարաշահումը կանխելու փոխարեն հակառակ Երակոմ հայտարարության Լաչինի ճանապարհով նոր արտադրված ականներ է փոխադրում Ադրբեջանի տարածք։ Շարունակում է հայկական ուժերի մատակարարումը և ռոտացիան, որոնք դեռ դուրս չեն բերվել Ադրբեջանի տարածքից, կազմակերպում է Ադրբեջանի տարածքում ապօրինի արտահանված բնակարան ռեսուրսների Հայաստան տեղափոխումը։ Այս փաստերը եւս մեկ անգամ ապացուցում են, որ Հայաստանը շահագրգռված չէ կատարել իր պարտավորությունները։ Դեռ շարունակում է Ադրբեջանի նկատմամբ օկուպացիոն քաղաքականությունը եւ միջազգային իրավունքին հակասող գործողությունները։ Ընդհանրապես նախարարի վերջին պնդումները, թե Լաչինի ճանապարհը իբր փակի եւ հայ բնակիչները հումանիտար աջակցություն չեն ստանում, իսկ ավելի ուշ արված հայտարարությունը, որով Լաչինի ճանապարհով Հայաստանից վերադարձող դեռահաս երեխաների նկարահանումը ակվեց որպես հաբեկման գործողություն, ոչ այլ ինչ է, քան ոչ առողջ երևակայության արգասիք։ Հայկական կողմը քաջատեղյակ ադրբեջանական կողմի աջակցության և օգնության համար դիմաց հայ բնակիչների նկատմամբ դրական վերաբերմունքի մասին ասված է հայտարարության մեջ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը դատապարտել է Ստոկհոլմում տեղի ունեցած ցույցի ժամանակ Ղորանի բղծման ակտը։ Համապատասխան հայտարարությունը զետեղվել է արտգործնախարարության Twitter-ի էջում։ Իսլամաֆոբ գործողությունները, որպես ատելության հողի վրա կատարված բացահայտ հանցագործություն, խոսքի ազատության արտահայտություն չեն։ Մենք կոչ ենք անում Շվեդիայի կառավարությանը հնարավորինս արագ պատասխանատվության ենթարկել ատելության հողի վրա իրագործված այս հանցագործության մեղավորներին, ասված է հայտարարության մեջ։ Սպասվում է, որ մոտ ապագայում Ադրբեջան կայցելի Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Թոյվո Կլարը։ Այս մասին հայտնել են Թոյվո Կլարի գրասենյակից։ Նշվել է, որ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը գտնվում է Հայաստանում բարձր մակարդակի կանոնավոր խորհրդակցությունների համար։ Առաջիկայում սպասվում է, որ հատուկ ներկայացուցիչ Թոյվո Կլարը կայցելի Բաքու, սակայն այցի ստույգ ժամկետը դեռ որոշված չէ, ասվում է հաղորդագրության մեջ։ Հայաստան պետության հողերի զավթումը եւ մշակութային ժառանգության ոչնչացումը անմարդկային վերաբերմունքի, այս մասին հայտարել է Թուրքական մշակույթի միջազգային կազմակերպության Թուրքսոյի գլխավոր քարտուղար Սուլթան Ռայևը։ Նա Հայաստանի կողմից Ղարաբաղի եւ Արևելյան Զանգեզուրի բնությանը, աշխարհագրությանը, պատմում մշակութային հուշարձաններին հասցված վնասը գնահատել է որպես օկուպանտ երկրի պարտություն։ Գլխավոր քարտուղարան գծել է, որ հայերի բարբարոս վերաբերմունքը այլ ժողովուրդների մշակութային ժառանգության նկատմամբ 30 տարի նրանք Ղարաբաղը պահել են օկուպացիայի տակ, իսկ երբ հեռացան, ամեն ինչ ավերեցին ու վերացեցին ավերակների։ Սա սարսափելի արարք է ժամանակակից աշխարհում։ Նրանք ոչնչացրեցին ամեն ինչ օկուպացված տարածքներում, քանի որ գիտեին, որ այդ հողերը իրենց չեն պատկանում։ Կարծում եմ, հայերը գիտեին, որ մի օր պետք է հողերը վերադարձնեն իսկական տերերին՝ ադրբեջանցիներին։ Արևմտյան Ադրբեջանի համայնքի էլեկտրոնային փոստ ստացվել են մեծ թվով առաջարկներ վերադարձա այցակարգի նախագծի վերաբերյալ։ Այս մասին հայտնել է համայնքի մամուլի քարտուղար Ուլվիա Զուլֆուգարը։ Նրա խոսքով համայնքի հատուկ էլ.փոստի հասցե է ստեղծել հանրությունից առաջարկներ ստեղծելու համար։ Առաջարկները ստացվել գիտնականներից, մասնագետներից, հանրության ներկայացուցիչներից և արտասահմանյան փորձագետներից։ Յուրաքանչյուր առաջարկ գրանցվել է։ Առաջարկները պարունակում են գաղափարներ, որոնք շատ օգտակար կլինեն մեր աշխատանքում հայցակարգի նախագծի մշակման գործընթացում։ Համայնք արդեն մի քանի հանդիպումներ է անցկացրել խորհրդի մտավորականների և գիտնականների հետ, որոնց հետ քննարկվել է վերադարձի հայցակարգի նախագծի վերաբերյալ առաջարկները, ընդգծել է Ուլվիա Զուլֆուգարը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Բաքվում եւ Աբշերոնի Տերակղզում սպասվում է փոխական պամածություն։ Կամին հյուսիս արևելյան, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 3-6 աստիճան տաքություն, ցերեկը 8-11 աստիճան։ Ադրբեջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ, սակայն գիշերը արևելյան առանձին շրջաններում սպասվում է ժամանակ առ ժամանակ անձրև, իսկ լեռնային շրջաններում ձյուն։ Երկուան ժամերին առանձին վայրերում սպասվում է քամոջ գնացում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 0-5, ցերեկը 7-11 աստիճան տաքություն։ Լեռնային գիշերը 5-10 աստիճան Ջանցուրց ցերեկը 0-ին աստիճան տաքություն։ Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենդի ու 1 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Աղդան, Ֆիզուլիում 4-7, Ջեբրայել, Զանգիլան, Գուբատլիում 4-5 աստիճան տաքություն, իսկ Լաչինում եւ Քելբաջարում 1-3 աստիճան ցուրտ։ Արդյոք 2 ու 7 FM